2023 թվականին HDI երիտասարդների խնդրանքով եւ պատգամավոր Հանզել Մկոյանի միջամտությամբ գյուղում մարզադահլիճ կառուցելու համար հատկացվեց գումար։ Աշխատանքների սկիզբը դրվեց գյուղի զարգացման ծրագրի շրջանակներում, սակայն այն ավարտին հասցվեց այս տարի։ Դե բոլորս գիտենք, որ ցանկացած գյուղի երիտասարդության համար ամենակարևորը սպորտային զբաղմունքն է, որը հիմնախնդիր է HDI գյուղի համար։ Առաջնային հիմնախնդիրներից մեկն էր։ Ես հիշում եմ, որ սրանից ուղիղ 2 տարի առաջ գյուղի երիտասարդությունը մեկ մաշտու պես դիմեց շրջանի ղեկավարությանը տեղական ինքնակառավարման մարմիններին, որ սպորտի զբաղմունքի ոչ մի դալի չկա, ոչ մի հնարավորություն չունենք։ Շրջանի ղեկավարությունը, հաշվի առնելով մեր HDI գյուղի երիտասարդների կարծիքը, պահանջը, շատ արագ հնարավորինչափ միջոցներ ձեռք առավ եւ 2 տարվա մեջ կարող եմ ասել շատ մեծ արագությունով կառուցեց այսպիսի հիասքանչ սպորտային դահլիճ։ Կարևորությունը շատ մեծ է, ճիշտ է, պակաս բաներ դեռ ունենք, 2016 թվականին այդ քիչ պակասները կլրացնենք եւ շատ մեծ կարևորություն կդա երիտասարդության զբաղմունքի, սպորտի զարգացման, HDI գյուղի սպորտի մագաշտակի բարձրացմանը։ Այս տարի մարզադահլիճի կառուցման համար նախատեսված գումարի մի մասը հատկացվեց տեղական բյուջեից, մյուս մասը՝ գյուղական ծրագրից։ Մարզադահլիճի շնորհավորությունը ստանձած Ծովինար Ղասյան ընկերության ներկայացուցիչի խոսքերով, այնինչ նախատեսված էր, նախագծով իրականացվել է։ Այն առաստաղի եւ հատակի վերանորոգումը, սնհանգույցի եւ լոգարանի կառուցումը, ինչպես նաեւ այլ շինարական աշխատանքներ։ Այս պահի դրությամբ սպորտ դպրոցը հանձնված է շահագործման։ Արդեն HDI սպորտ դպրոցը հանձնել ենք շահագործման, այնտեղ կարող են արդեն անցկացնել մարզումներ։ Այսօր մեր շրջանի ղեկավարությունը գլխավորությամբ մեր հարգարժան պատգամավորի եկել են այցելելու մեր HDI սպորտ դպրոցը, որպեսզի տեսնեն վերանորոգման աշխատանքները լիովին կատարված են թե չէ։ Իսկ մենք բոլորս թեկուզ շրջանի սպորտասեր հասարակությունը, թեկուզ կառավարությունը ամեն ինչ կանի, որ HDI գյուղում զարգանա սպորտը, HDI գյուղում պարապմունքները շատ լինեն եւ սպորտով զբաղվողները շատ լինեն։ Ամեն ինչ նախագծով արված է, այս սպորտ դպրոցը նախատեսած է ավելի շատ ֆուտզալի համար, որովհետեւ ինչպես դուք տեսնում եք, կատարված է ֆուտզալի համար նշումներ, ինչպես նաեւ գոլերը, այնպես նաեւ հատակը նախատեսված է, գծավորված է ֆուտզալի գծերով, իսկ մնացածը այնտեղ կարող են նաև մարզվել, ինչու՞ չէ, նաև վոլեյբոլ, բասկետբոլ, նմանատիպ ատլետիկա, ինչու՞ չէ նաև։ Այսինքն այս սպորտ դպրոցը եղավ HDI-ի համար շատ նվեր կառավարության կողմից, պատգամավորի կողմից, Նինոս Մինդայի ղեկավարության կողմից, որպեսզի նրանք զբաղվեն սպորտով եւ շարունակեն սպորտային կյանքը։ HDI մարզադպրոցի կատարված աշխատանքների որակին ու պայմաններին անձամբ ծանոթացավ խորհրդարանի պատգամավորը, ով իր խոսքում նշեց, որ գալիք տարվա բյուջեում հարկավոր է նախատեսնել գումար, որպեսզի ավարտին հասցվի կոսմետիկ վերանորոգման աշխատանքները, ինչպես նաև ձեռք բերվի անհրաժեշտ մարզագույքը։ Որպեսզի մեր գործը կիսատ չմնա, այս շենքը, այս ձևի, արդեն շատ քիչ բան է մնացել։ Ուրեմն այս տարի բյուջեով մի 50,000 նորից տերենք 16 տարի։ Մինչև մարտ ապրիլ վերջանա, ասենք, պատալոգը պետք չէ ներգրել, պատերի ներգրել է, լուսամուտներուն սետկաներուն հաշիվը, եկել է ռազդիվալկա, տուալետ ու բաղնիկ վերջանա, ճիշտ է, ու մեկել գլխավոր հարցը, մեկել գազը քաշենք, մեկել սպորտ բույկը։ Ուրեմն դուք եթե գիտեք, մի 2 տարի առաջ, երբ որ մենք եկել ենք HDI երիտասարդների խնդրանքով, երիտասարդները HDI-ի խնդրեցին, որ իրենք սպորտ դահլիճ չունեն, ու մենք այն վաղը որոշում ընդունեցինք, որ անպայման իրենց դահլիճը կկառուցենք, շատ ասենք մարդիկ ղեկավարության մեջ թե գյուղում չէին ավադում, որ այս աշխատանքը լրույին վերջանա, բայց արդեն տեսնում եք, որ աշխատանքը իսկապես 90%-ով, 95%-ով կատարվել է, նույնիսկ կարելի է այսօր թեկուզ հենց հիմա արդեն ֆուտբոլ խաղալ, տեսնում եք արդեն ամեն ինչ կա, բայց մնացել են շատ քիչ աշխատանքներ, ուրեմն հիմնականը ճերուսման հարցն է, տակության, ջերի հարցն է, որ պետք է սերգոր մի քանորվա մեջ միացնեն, ու մնացել է, ասենք, այս թեթև գործեր, ասենք, ներգված, այս լուսավորների մակրում, այնտեղ պետք է սետկաներ, ուրեմն ամրացվեն, որպեսզի պատուհանները չջարդվեն, ու մնացել է մի քիչ այնտեղ արդեն այս գիգենիկ
այդ ուրեմն զուգարանների, դուշևորների եւ այդ ակուստը փոխելու տեղերը։ Մենք ուրեմն խոստովինք, որ այս տարի ուրեմն անպայման բյուջեի մեջ այդ համապատասխան գումարը մեծենենք։ Ու ամենաուշը, դե դուք արդեն դահլիճը տեսակ որ պատրաստ եք արել օգտագործել, բայց ամենաուշը ասենք մարդ ամսում մեջ, ասենք էլ եւ ջուրը եւ ջերուցումը եւ ասենք համապատասխան սպորտային ինվենտարը, ու արդեն երիտասարդները ոնց որ մեծ քաղաքների սպորտի դահլիճ, արդեն ամեն ինչից կարող են օգտվել եւ տակությունից եւ ուրեմն ամեն ինչից։ Հեշտ Եգյուղի երիտասարդները ինչպես նշում են իրենք, շատ մեծ սեր ունեն դեպի սպորտը։ Այսօր գյուղը ունի լավ ֆուտբոլի թիմ, ունի ծանրամարզիկ, ըմբշամարտիկ եւ այլ ոլորտի մարզիկներ։ Ու եթե գյուղը ունենա մարզադահլիճ, ապա անկասկած Հեշտյան կլինի առաջատար սպորտի ասպարեզում։ Իսկ 2015 թվականին Հեշտյանում իրականացված աշխատանքները մեծամասամբ բավարարել է գյուղացիների պահանջները։ Իսկ շինաշխատանքները ստանդարտ ընկերությունների կողմից կատարված աշխատանքների որակները գահացրել է տեղական ինքնակառավարման մարմինները։